Մայիսի 11-ին ժամը 15:45-ից ճգնաժամային կառավարման ազգային եւ մարզային ճգնաժամային կառավարման կենտրոններ ահազանգներ են ստացվել, որ քամու հետևանքով Երևանում, Աբովյանում, Վանաձորում, Դիլիջանում, Իջևանում, Արագածոտնի մարզի Ջամշլու, Կոտայքի մարզի Աղավնաձոր, Փյունիկ, Արմավիրի մարզի Մրգաստան գյուղերում վնասվել են տանիքների թիթեղներ, անձրևատար խողովակներ, տապալվել ծառեր, անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Դեպքի վայր են մեկնել ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Երևան քաղաքի մարզային փրկարարական վարչությունների հրշեջ փրկարարական ջոկատներից մարտական հաշվարկներ, ավտոսանդուղք, փրկարարական ուժերի վարչության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի փրկարարական եւ ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի օպերատիվ խմբերը։ Փրկարարներն իրականացրել են տարածքների սահմանազատման, տանիքների, մասնավորապես Երևան քաղաքի Երացու փողոցում, կառուցատարերի ապամոնտաժման, անձրևատար, ծխատար խողովակների ամրացման, տապալված ծառերի մասնատման եւ հեռացման աշխատանքներ։ Ուժեղ քամու հետևանքով գրանցվել է 57 արտակարգ դեպք՝ Երևանում 44, Արմավիրի մարզում 1, Արագածոտնի մարզում 2, Լոռու մարզում 4, Տավուշի մարզում 2, Կոտայքի մարզում 3, Արարատի մարզում 1 դեպք։ Բոլոր ահազանգերին փրկարարներն արձագանքել են, ցուցաբերելով համապատասխան օգնություն։